Մերին բացառությունը մահ է, ինչ աստված որպես ծրի բարգև հավիտենական կյանք կուտա մեր ծնողը Հիսուս Քրիստոսի միջոցով։ Մեծ բակի երկրորդ գիրագին է այսօր, սիրելի հարազատներ, որ մեր եկեղեցու հայրաբերներում գոմե ոչված է արտաքսման կիրակի։ Այսօրվան խորհուրդը մեզ փոխանց է Ադամ ու Եվայի արտաքսումը թրախտեն։ Ինչու մեծ բակի գիրակի, ինչու մեծ բակի ընթացքին դիհիշեք ծնտոց կիրքի մեջ բաղված այս թեպքը։ Ինչ կապ ունի այս թեպքը մեզի հետ այսօր, և ինչ իմաստ ունի մեզի համար արտաքսումը Ադամ և Եվայի թրախտելու։ Ըստ ծնտոց կիրքի բացատրության, Ադամին և Եվային արտաքսումը կպատահի աշխարհի ստեղծագործության քիչ հետ, երբ Աստված ամեն հան փարի է ստեղծած իր կողմէ, և մանավանդ փարի տեսած այստեղեն ամեն հատկանիշը այդ է, որ Աստված տեսավ ամեն բան փարի է ստեղծեց։ Չկա ամպետք բանը, որ Աստված ստեղծած է։ Նույնիսկ Ադամ ու Եվան մեղքերին և դուրս վրը նվեցան թրախտեն, Աստված երբեք չմեղանչեց անոնց, չպատժեց անոնց, այլ հայրական սիրով հասկանալեց, դուրս հանեց ամենասուրբ վայրեն, որպես իրենք անդրադառնան իրենց մեղքին։ Ադամ ու Եվան այդ պտուղեն ճաշակեցին, որ Աստված արգելած էր։ Սատանան ոց երբալանքով եկավ, խաբեց Ադամ ու Եվային, իսկ անոնք ճաշակեցին այդ պտուղեն, որ պետք չէ ճաշակին։ Այսօր, սիրելիներ, նույն այդ կյանքը մենք կապրինք երբեմն։ Մենք ևս խաբվինք սատանային կողմեր։ Մենք գերթանք այնպիսի բաներու երևեն, որ երբեմն մեզի մահվան է կատաբարդեր, դարդնան սիրելիներ, գիտենք, որ մենք այդ ճանապարհին ենք անել, նույն այդ ճանապարհը, որ Ադամ ու Եվան քայլեցին։ Աստված մեզի չարծալեր, չի հրեր, ուս չի անել իր արտահայտենեն, բայց մեզ ուշացներ, որ նույն ճանապարհը չքարենք, այնինչ որ մեր նախահայրը քարեցին։ Մենք կարդնանք մեր մահապուրեն, սիրելիներ, մեծ բակը սկսավ, երկրորդ այս շաբաթը գիրագին, Աստված նորեն մեզի գսկուշացնե, կարդնցնե մեզ, որ մենք անդրադառնանք, որ մեղավոր ենք, անդրադառնանք մեր չարագործություններում, և հերանանք չարեն, հերանանք մահեն, և ճարանքենք այդ ինչ որ Աստված կված է մեզ։ Ադամ ու Եվան ակնված բտուղը ճաշակելով մերկացան իրենց Աստվածային շնորհքներեն, անոր համարը երբ Աստուծո ցայնը լսեցին ամաչցան։ Մենք Աստված մեզ այդքան շնորհքներ տված է, այդքան բարգևներ տված է մեզ, նվերներ, ծրի արգանք, մենք անոնք օգտագործենք մեր պարիքին, մեր շրջապատի պարիքին համար։ Կամգարվենք, կծախսենք, կհերանանք Աստուծո մեր, և երբ մենք ձեզ մեզ արտաքսված կտեսնենք թրախտեն, այնպես ինչպես վարագույրը փակ է մեր դիմաց, թրախտի թրները կոծ են մեր դիմաց, մենք արտաքսված այս կյանքի մեջ կանդրադառնանք մեր ներկերում։ Եվ եթե այո, ի՞նչ կնենք, որ ավելին ունենան Աստուծո։ Այս բանությունը մանավանդ մեծ բակի այս օրերում, սիրելիներ, մեզի համար գիշերն է, որովհետև մենք ևս այսօր դաբրինք Ադամ ու Եվային կյանքը։ Սատանան ոչ թե օձի գերբարանքով, այլ զանազան դարբեր գերբարանքներով ու կա, մեր թրները կզառնե,
եւ մենք եթե հոգիով պատրաստ չենք մեր դուրը դմտնե եւ բնլե մեր դուրը մեր նանքներում մեջ կմտնե եւ գխլե մեզ փոլոր հավատքեն ընդանեղան սրբությունը կթաքցվի այլևս եկեք այսօր արթնանք մեր հոգիները արթնացնենք եւ հսկանք որ մենք ճշմարտ կյանք մտադրենք եթե աստծո հրամանին համաձայն չապրենք մեր կյանքը ամեն օրվա իրեն աստծո կողմից դրված բոլոր քարիքները եւ շնորհները սկսելիներ դաբրինք մեր ազատ կյանքին համաձայն Ադամ ու Եվան եւս ապրեցան իրենց ազատ կյանքին համաձայն Սատանան չես իմեց իրենց, որ եթանև այդ մտուղեն դեմ, այն իրենց առջև թրավ որոշումը, մեր երնասատները, մեր զավակները հտուկ, աստված գոգնեց եսի ամմեն որ, հայց նույն մեզ Սատանան չարը ձեր թիմաց այն իսի պաներ դտորեն, որ ձեր աչկերը կոցվի, եւ երթակ այն ինչ, որ կպայլի, ադոր եդևեն մեր Ինչպես խոսք մգա, լսեմ, որ ամեն բան, որ կփայլի, ոսկի չես լիներ, երբեմն են Սատանան մեզ խաբ է, անուշիկ գեղեցիկ բաներ է դնել մեր դիմաց, որ մենք մեր հոգևոր աշկերը փակենք եւ երթանք այն ինչ, որ մեզի մահվան դատաբանդե։ Գաբրինք մեր ազատ կյանքին համաձայն, վայելելով ամեն ինչ, ուրախություն, հաջողություն, թրամ, Բադի, այս բոլորին թիմաց աստված միայն մեզ, ուզեմ, որ մենք սիրենք, այդ բոլորը ունինք, լավ է ունինք, բայց մենք բանը պետք է դանք, սիրել իրարու, սիրել մեր թշնամիները, հարգել մեր բոլոր անոնց, որոնք մեզի կատեն, ու մահվան կտադաբար, Տիրեցեք, աստուծո ազատ եթեմական աշխարհի մեջ, մենք չէ, որ թշող կվերածենք, բայց մգենան, դուրս եկենք այստեղ, մտածենք, թե այն ինչ, որ ունինք մենք այստեղ, աստված չէ, որ դված է մեզ, եվ մենք մեր ձեռքով թշող կվերածենք մեր կյանքը, Ադամ ու Եվային կյանքի օրինակի երևույթները չեն այսօր, չենք ուրադար աստված, չենք հերադար աստծո պարգեն, անոր համարը ամեն օր աստված գզրգե իր որդին, Քրիստոս, որպեսի ով որ անոր հավագա հավիտենական կյանք ունենա և ժարանք է աստծո թակավորությունը։ Հետևա պարսիրելին էր մեծ բակի յուրականչուր Քրիստոնյա վադացյանի համար, Հիսուսի հետ Թեպի եթեն ճանապարհորդելու ժամանակաշրջան մնե։ Յոթ ծգիրագիներ կան պահոց շրջանի մեջ սիրելիներ։ Աստված ամեն շաբաթ առիթ ունի, որ մեր մահախունեն արթնանք, անարատութենեն ետ հայ օրը կան, դնդեսենք այն ինչ որ ունինք, քալստյան գիրագին պատրաստվինք, և Քրիստոսի ձարգազարդը, մուտքը Երուսաղեմը թիմավորենք, ավակ շաբաթը անցնենք և թիմավորենք Քրիստոսի հանգությունը։ Վերադառնանք եթեմական կյանքին սիրելիներ, մեղավոր և հուսալքված մեր վիճակեն դուրս գանք։ Վերանորոգենք մեր ուղտը, որպեսզի հավատարիմ զավակներ դառնանք աստծո։ Ընդրենք նեղ ու փշոտ ճանապարհը։ Չաչարակները անցնինք, մնաց չունի։ Լավ գիտնանք, որ այդ չաչարակները ուրդ մեջ են, հաղթական դուրս պիտի գան։ Ամեն զարգե առաջ սիրելիներ, ավակ ուրբաթը գուկա, այդ դարավանից ավակ հինշապի երևոր գուկա։ Մեր կյանքի մեջ ես, մենք գանցնինք այդ դժվարություններում, մահ ունենանք, անհաջողություն ունենանք, այս աստված մեզ հսած է, խոստացած է, որ այդ բոլորը պիտի անցնենք,
Alleluia, alleluia, alleluia.